Ողջույն ձեզ սիրելի հետևորդներ, ողջույն նրանց, ովքեր հենց հիմա միացան իմալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Սիրելիներս, երեկվա վլոգում արդեն տեսակ, որ գնացի այդ ասոցիացիան, այդ բժշկական կենտրոնը, չգիտեմ ոնց ասեմ, փակեր այդ ժամին։ Հիմա այսօր շատ շտապվեր եմ գացել, առավոտ շուտ է, գնամ տեսնեմ ինչ են ասում, իմանամ և ընտեղից էլ կգնամ արդեն այն դպրոցը, որտեղ որ ուզում եմ անհատական ֆրանսերեն պարապմունքներ անցկացնեմ։ Մի խոսքով, որը ուշփաթ է, առավոտ ծեքին, առավոտ շուտ գնում եմ իմ գործերով։ Առայժմ լավ մնացեք, մնացեք ինձ հետ, բոլորիդ բարի օր եմ մաղթում։ Ներսի մասը գաղտնի նկարեցի, ես հերթի մեջ եմ, սայլ այդ տեղն է, մենք հերթ ենք այսպես ներսում կանգնում, ձեռքերներս նախորոգ այս ժելով լվալ են տալիս, ահա հետնա մասն է այս կողմից, ուրիշ տեղ է գնում, բայց մեր տեղը այս դիմացի մասն է, աշխատողները հերթով մոտենում են մեզ, սայլ մուտքն է։ Մեկը մեկի հետ կապ չունեցող, ուրեմն կազմակերպություններ են, բայց նույն գործն են անում, չհասկացա, այդ ինտերնետով որ պահանջել են, մենք մեր հատ էջը ունենանք, այստեղ ասես որ հեչ պարտադիրել չի, դա կամավոր է, կարող ես նաև չգրանցվել։ Ամեն դեպքում փոխեցի հեռախոսիս համարը, նորը գրել տվեցի և հարցեր ունեի, որովհետև քանի տարի ես այստեղ եմ ու ինչքան ֆոյդսուան ներկայացնում եմ, Ֆրանսիայում ապրողները լավ կիմանան, մյուսների համար էլ պարզ ասեմ, այսինքն այնպիսի տեղեր կան, որ մենք վճարում ենք բժշկի գնալիս նեղ մասնագետներին, դա կլինի ատամնաբուժ, դա կլինի ակնաբուժ, մաշկաբան, մի խոսքով այս բժիշկներին մենք նախորոգ վճարում ենք և պետք է, որ այս կազմակերպությունը հետ վերադարձի մեր գումարը, քանի որ դա պետության կողմից 70%-ը պետք է իրենք մեզ հետ վերադարձեն, այսքան տարիների ընթացքում ոչ մի անգամ հետ չեն վերադարձրել, հարցրեցի, ասում էի, որ դեղատուն եք գնում կամ բժշկի կամ ինչ-որ բաներ, մենք ամեն անգամ 50 սանտիմ 1 եվրո պահում ենք ձեզանից, այսինքն դուք մեզ պարտք եք մնում այսպես ասած, և վերջում, երբ որ դուք մուծումներ եք անում, մենք ձեր պարտքը այդ գումարից անում ենք, դրա համար ձեզ ոչ մի անգամ չենք վերադարձնում։ Մի խոսքով, այսպես մի քանի անգամ էլ ասել են, չգիտեմ ճիշտ է թե ճիշտ չէ, Ֆրանսիայում ապրողների արձագանքեք, ձեր հետ էլ է նման բան պատահի թե ոչ, դրա համար այս վերջերս, որ ատամնաբուժի մոտ էի գնում, հայտնաբերածս Բեթուն փողոցում, որ համ մոտիկ է, նրանք անմիջապես գումարը իմ քարտի միջոցով իրենցից քաշում են, էլ կարիք չի լինում, որ ես նախորոգ վճարեմ, գոնե այսպես լավ է լինում։ Ահա, սա էլ այդ հաստատությունն է, որի մասին այսքան ասում եմ, ամեն անգամ հարմար չի լինում, շատ դեպքերում սեպտեմբերի 1-ին տեղում չեմ լինում, քաղաքում չեմ լինում ու չի ստացվում իմ գրանցվելը, սա մուտքն է, այստեղ պիտի լինի, աջ կողմն էլ տեսեք ինչ գեղեցիկ շենք է, ինչ է լավ նկարա է, հավանեցիք չէ, ինձ շատ դուր եկավ, սա էլ ձախ կողմի շենքն է, հին, շատ հին կարմիր շենքեր են փաստորեն։ Եկա, իմացա, փաստորեն սեպտեմբերի 1-ին է գրանցումը, հիմա չգիտեմ, կհասցնեմ սեպտեմբերի 1-ին, գործի կլնեմ, դե չեմ լինի, բայց ամեն դեպքում կփորձեմ առավոտ շուտ գալ ու հերթ կանգնել, ասում են ահա որ հերթեր են լինում, ինչև այս տարի էլ կփորձեմ, քանի տարի է փորձում եմ, չի ստացվում։ Այս փողոցը համեմատաբար խաղաղ փողոց էր, այդքան էլ շատ մարդաշատ չէ այս ժամին։ Եվ մի բան ձեզ խնդրեմ, սիրելի հետևորդներ, դուք անպայման սեղմեք զանգակին, որ իմ բոլոր նոր բլոգները, երբ որ դուրս են գալիս, դուք տեղեկացվեք, իսկ նրանք, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել իմ ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվել և նույն գործողությունը անել, անպայման սեղմեք բաժանորդագրվելուց հետո զանգակին, որպիսի բոլոր բլոգները ժամանակին ձեզ հասնեն։ Շնորհակալ եմ այս ամենի համար բոլորիցդ։ Դել էսօրվա նորությունը, հիմա դե գնամ տուն, անցնեմ իմ գործերին, ահա, դե լավ մնացեք, ձեզ բոլորիդ բարի օր եմ մաղթում, սիրելի հետևորդներ, մնացեք ինձ հետ։ Արդեն մեր թաղամասում եմ, աչքիցս չվիրիպեց, տեսեք պատուհաները ոնց են մաքրում, են կրկնակի ցուցափեղկեր են մաքրում, աշխատողները տեղը տեղին էլ մաքրում են, ասեցի ձեզ է ցույց տամ, տեսնեք ինչ է։
Սա սրճարան է, որտեղ նաև ծխախոտ են վաճառում։ Եվ տեսեք ինչ տեսա, այս տղուն տեսա յուպկայով գնում էր, այս էլ օրվա ծիծաղաշարժ դեպքը։ Շողորջ ջան, եկել եմ Կորա, մեծ էսպես սուպերմարկետ է։ Տեսնեմ հլա ստեղ ինչեր կա, բարձ կնայեմ, էլի արդուկ կնայեմ, մի խոսքով շտատիվ կնայեմ, ուտելիքներ կնայեմ, ինչ որ կլինի։ Այս Կորա խանութ առանձնանում է մյուս խանութներից նաև նրանով, որ այստեղ մեծ ընտանիքների համար միշտ մեծ ակցիաներ են լինում։ Ահա, խանութի բակում այս մեծ վրանայի մեջ են վաճառք կատարում։ Այսինքն շատ մեծ բաներ են դնում, մի մեծ արկղի, ոնց որ այսպես էլի տուփեր են սարկում 12 հատից, մինիմում 10 հատից, այսպես մեծ ընտանիքների համար զեղչերով կարողանում են նրան գնել, օգտվել, ավելի մատչելի է լինում։ Դե փոքր ընտանիքների համար սա հարմար չի, հիմա 12 հատ ենթադրենք, լվացքի փոշին վերցնեմ, ինչ անեմ։ Ամեն դեպքում տարբերակները կան էլի էժան մատչելի ձեռք բերելու համար։ Հիմա ես մենակ եմ, կարևորը դա է, գնում եմ հանգիստ, կպատատվեմ Կարենը, կգա իմ հետևից, ինքը բերեց ինձ, թողեց ու գնաց։ Էնպես որ հանգիստ վայելելով պատատվում ենք խանութներում, ահա, ես ինքնուր ունեք սայլակ եմ վերցրել։ Մտա խանութ, առաջին գործը, որ ես պետք է անեմ, բռնակները գելով մաքրում եմ։ Սա սովորություն է մնացել կորոնավիրուսի ժամանակաշրջանից հետո, և ես խստորեն պահպանում եմ այս կանոնները անվտանգության տեսանկյունից ելնելով։ Սիրելի հետևորդներ, որ բաժինը, որ ինձ կհետաքրքրի և հնարավոր կլինի, ես դրանք ձեզ ցույց կտամ։ Դուք ինձ հետ կտեսնեք թե գները, թե ինչ կա ցուցափեղկերում դրված։ Ահա, եգիպտացորենի պահացո եմ վերցնելու։ Հաջորդը, որ ինձ հետաքրքրում է, տոմատի մածուկն է։ Նայում եմ, սրանք կլպած պոմիդորներ են, իրենց չերի մեջ շատ լավ է, մանավանդ այս 1 կիլոգրամ անոցները շատ համեղ են։ Ահա, այստեղ փաստորեն տոմատի մածուկ չկա, ներքևի տեղում է դրված։ Սիրելի հետևորդներ, ցույց եմ տալիս նաև ձեզ այսպես տուփերով կաթերի տարբեր գները։ Իհարկե ես ձեզ ցույց տվեցի, որ ամենամեծ արկղերը դրանք վրաններում են գտնվում, այստեղ միջին չափի արկղերով է դասավորությունը, բայց այնտեղ մեծածախ նույնիսկ կարելի ասել առևտուր կարող են անել։ Մի խոսքով տեսեք, վարունգի գինը, մի վարունգը 1.29 է, շատ թանկ է, այս սեզոնին պետք է զեղչ լիներ։ Ավոկադոյի գինը մի հատը 1.30-ն է, երկուսի դեպքում 2.50, բայց ես ավոկադո վերցնելու եմ։ Ինձ հետաքրքրում են նաև բարձերի տեսակները։ Իհարկե ես լավագույնը, որ ռեկլամում են, դա ինձ դուր չի գալիս։ Ես սինտիպոնը չեմ ուզում նույն ձևով, բմբուլե եմ ուզում, և սա հենց այդ կարգի ուրեմն բարձ է, ինչ-որ խուզած այդպես կտրտած, դուրս դա եկավ, բայց հլը կնայեմ, կգնամ նաև Իկեա խանութ, այնտեղ էլ կնայեմ, նոր ի վերջո կգնեմ։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, եթե կան մարդիկ, ովքեր ունեն այս բարձերից, կարող եք գրել ձեր կարծիքները ինձ հուշելու և ուղղություն տալու համար, որի համար ես անչափ շնորհակալ կլինեմ ձեզ։ Դե հա, սա էլ բարձրություն ծավալ է հաղորդում, մի խոսքով փնտրում ենք բարձ նույնպես։ Չափը 65-65 ինձ դուր է գալիս, այս չափն եմ հենց ընտրում։ Հաջորդ բաժինը, որ կողքով անցնում է, այսպես էլի տեսեք, նասկիների, գուլպաների բաժինների, այդպես խմբավորած 10-12 հատ այսպես դրած գրնել էժան է։ Անկեղծ ասած, ես էստեղից հագուստ կամ ինչ-որ որևէ բան դեռ չեմ գնել, դուք գիտեք, ես ուրիշ խանութներից եմ օգտվում, ուղղակի այս հարթուկի բաժինն էլ հետաքրքրեց, մտնեմ տեսնեմ ինչեր կան, դուք էլ նայեք էլի։ Արդեն դե գիտեք, ես մշտապես անընդհատ հարթուկի անելու կարիք չունեմ, հազվադեպ եմ հարթուկ անում, հետևաբար շատ թանկարժեք հարթուկները ինձ չեն էլ հետաքրքրում, իմաց չունի։ Եվ այս էլեկտրական սանրն է ինձ հետաքրքրում, սա առանց փչելու է էժանացել, իսկ այս վերևինը
Փչումելը քամի է տալիս, հիմա կարելի է, մեկ-մեկ պետք է գալի շտապ դեպքերում, մի քիչ մազը ծրված է լինում ուղես։ Սա էլ արդեն դպրոցականների բաժինն է, առելի չապով, մեծ զեղջերով լծված է ամեն ինչ, և ասեմ ձեզ, որ մատչելի է, բայց ձեզ մի շատ հետաքրքիր բան եմ ուզում ասել, եթե նույնիսկ մարդիկ չգիտեն լիլում բնակվողները, կարող են նրանք էլ նայել, այստեղ առանձնացված է մի բաժին, որոնք ավելի էժան են և մատչելի, քան մյուս բաժինները, տեսեք գները, ամեն ինչ, ինչ ձեր մտքով կանցնի, այստեղ կարող եք գտնել, բայց բավականին զեղչերով։ Ես այստեղից իհարկե մետաղե ուրեմն սպիրալներ վերցրեցի, տանը ձեզ ցույց կտամ, որը էլի շատ մատչելի էր։ Այս պահին գնումներ չունեմ անելու, ուղղակի հետաքրքրության համար ես էլ եմ նայում, սա էլ տնտեսական բաժինն է, այստեղի զեղչերը չափազանց էժան, որ տարբեր սոցիալական պայմաններում ապրող մարդկանց անհրաժեշտ է, սա էլ բաղնիքի պարագաներ է, ով ֆինանսապես ասենք վատ է, քիչ է, նրանք օգտվում են այս խանութներից, այնպես չի, որ հարուստները գալիս են այստեղ ու գնում են, ես այդպես եմ նկատել, հարուստներն ունեն իրենց խանութները, ահա, սրանք էլ տեսեք, հիգենայի պարագաներ են, մկրատները հետաքրքրեցին, բայց որ ես կտրիչների հետ էր, քանից պետք չէր, մի խոսքով, տեսեք ինչեր կա, և ձեզ համար ցույց տամ հատուկ բժշկական խալաթները, տարբեր ձևի, տարբեր մոդելի խալաթներ կան, մի ժամանակ ասում են, որ Հայաստանում խալաթներ չի եղել, այստեղից խալաթներ են ուղարկել, ինչ-որ այնտեղ վաճառել են, չգիտեմ ճիշտ նսուտը, լսել եմ, ուղղակի սա էլ այս մոդելին է, հետաքրքիր է, նայեք, ամեն դեպքում շատ մատչելի է կարծում եմ խալաթի համար այս գինը, մի հատ նայեմ, տեսնեմ, սա էլ է նույնը, ահա, 9 եվրո, 9 եվրո լավ չի, ինձ թվում է, թե լավ է, դե հիմա ինձ հետաքրքրում է ձուկը, ես ձուկ եմ գնելու այսօր անպայման, սա էլ կորա խանութի ձկան բաժինն է, գները վատ չեն իմիջալոց կորախանութում, նորից եմ հիշեցնում, նայում եմ տարբեր ձկների, տարբեր խանութների ձկների, և այստեղ տարբերություն եմ տեսնում, ձկների տեսակներ կան, որ օրինակ ես ուրիշ խանութներում չեմ տեսնում, հա, այս էլ դորադոն էլ էժանացվել է, դորադո էլ ուրեմ անպայման կվերցնեմ, ահա, մուլ այս անգամ չեմ վերցնի, մի ուրիշ անգամ կվերցնեմ, հատուկ կեփեմ, և դուք կտեսնեք, թե ես ինչպես եմ պատրաստում մուլը, ահա, սրանք էլ կրևետկեքը մշակած արդեն տարբեր, սրաոցաձկներ, սումոն է, սաղմոնը այս կոմ այդպես կտրտած, սաղմոն մենք սիրում ենք, սաղմոն կվերցնենք հաստատ, ահա, սրանք էլ խեցգետինների տեսակներն են, մենք արդեն տանն ենք, սոված ենք և շտապում ենք արագ բացել պիցան, պիցան ուրեմ ավելացնում եմ եվս կտրտած պանիր, որից հետո պետք է դնենք միկրոնդը, իսկ մինչ այդ լինել է, ես նաև ձեզ ուզում եմ և ցույց տալ և կտրել այս ձուկը, ապխտած ձուկ է, կփորձենք, կարծում եմ համեղ կստացվի, իհարկե շատ աղի չեն իրենք, բայց ամեն դեպքում համեղ են, ցույց տամ եւս մեր մյուս գնումները, այս սա շատ անուշ հոտ ունի այս դեզադորանտը, սա էլ գիտեք ձկան թոքն է պահածոյացված, ահա, սպիրալները, որ ես գնեցի, այսպես էժան պլաստիկ է, ուրեմն տուփեր էին, դրանցից եմ վերցրել, ահա, եգիպտացորենը, երկու ձևի եմ վերցրել, և առանց ՕԳՄ-ի են, տեսեք, ահա, ամեն դեպքում նշված է, ինձ թվում է չեն էլ խափում, պանիրներ եմ վերցրել, էսա կասեմ ինչի համար, ահա, ձուկը, խաղողն է, իտալական խաղողը շատ համով, և այս շրտավոր խմորներն եմ վերցրել, պետք է խաչապուրի պատրաստեմ, իհարկե կնկարեմ, ձեզ ցույց կտամ, հաց ենք վերցրել, և տեսեք, այդ սաղմոնի տեսակն ենք վերցրել, և սա էլ դորադոն է արդեն, երկու հատ է դորադո վերցրեցի, իհարկե մի քիչ հետո ես սա կլվանամ, կմշակեմ, կմաքրեմ, կարակ, ուտելու կարակ է, մակարոն,
Այս իտալական տեսականին շատ համեղ է, սա եմ ես սիրում, և ավոկադո վերցրեցի, 2 հատը 250-ով վերցրեցի, էլ ինչ է, տոմատն է սա, այստեղ այսպես էր, ուրեմն 2 հատով էր օճար լողանալու համար նախատեսված, և էլի զեղչով շոկոլադ, սև շոկոլադ է, այս կոտդողը լավ մագնիշ է, ահա, և ես մի քիչ չապով մեծ պլաստիկը, և բիո արդեն ձուն, հիմա չապը ցույց տամ, այս ձուն շատ համեղ է, ոնց որ Հայաստանում տարիներ առաջ երեխա ժամանակ որ ձու էինք ուտում, այդ համն է տալի, տնական ձվի համ, սա էլ այսօրվա մեր գնումներն է. Ողջույն, դուք նորից ինձ հետ եք, գնումները ստեղավորեցի, ձկները լավ լվացի, մաքրեցի, տեսակավորեցի առանձին պլաստիկ տոպրակների մեջ, դրեցի սառցախցիկ։ Իմիջայլուց ես հաճախ եմ ասել, այս անգամ եւս հիշեցնեմ ձեզ, ցանկացած ձուկ եւ ընդհանրապես մսամթեր կլինի, ես անպայման սառցախցիկ եմ դնում, որից հետո նոր օգտագործում եմ, հատկապես ձկնեղենի համար դա շատ կարեւոր է, որովհետեւ մենք չգիտենք թե նրանք ինչեր են ուտում, բացի դրանից շատ ձկներ կան, որ կարող են նաև ծովի, օվկիանոսի ձկներ չլինեն, մշակված լինեն հատուկ լճերում, հետևաբար որպեսզի խուսափենք թունավորումներից և ընդհանրապես ոչ նկատելու թունավորումներից առավել ևս, դրա համար պետք է անպայման ձուկը դնել սառցախցիկ օգտագործելուց առաջ, սա այս, ճաշ պատրաստեցի, արագարակ պիցա ընկերանք, որից հետո տեսեք, թե ես ինչքան համեղ ճաշ եմ պատրաստել կանաչ լոբիով, մեր լորվա ձևով, կարելի ասել ապուրատիպի բան եմ պատրաստել, հիմա դուք ինքներդ կորոշեք, թե դա հենց սուպն է, թե որն է, ապուր է, ինչ է, ոնց է կոչվում, ամեն դեպքում ջրալի ճաշ, ես էսպես կասեմ, լորեցիների ջրալի ճաշը կանաչ լոբիով, որ նստացվում է շատ համեղ, տեսեք ինչպես եմ պատրաստել։ Սկսեցի պատրաստել, յուղ եմ միշտ օգտագործում սուպերի համար, այսօր կանաչ սոխ եմ ավելացնելու, այսպես եմ սոխառած անելու, ամառային այդպես թարմության համնու հոտն է լինելու այսօրվա ճաշի մեջ, լոլիկը կլպած պարտադիր, ես ճաշեի մեջ կլպած լոլիկ եմ օգտագործում, կլեպ այդպես չի առանձնանում ճաշի մեջ, և համն էլ կլպած պամիդորի ուրիշ է լինում, իհարկե անպայման պղպեղը նույնպես ես կլպում եմ, միշտ ասել եմ, հիմա էլ ուղակի հիշեցնում եմ, կափայի չփակում եմ մի քանի րոպե, ընդամենը շոգ է խաշվում են, և արդեն համեմունքներ եմ ավելացրում, կարմիր պղպեղ, սև պղպեղ, և մի փոքր կուրկումա եմ ավելացրում, դուք արդեն գիտեք, որ ես վերջերս անընդհատ օգտագործում եմ կուրկումա, որը առողջության համար շատ լավ է, կարող եք դուք էլ օգտագործել, շատ փոքր, ինչպես ես ավելացրեցի, ավելին պետք չէ, ջուրն էլ աշկաչափով եմ լցնում, արդեն սառը ջուրը լցրեցի, և լոբին եմ ավելացնում, իմիջայլուց այստեղ սարու լոբի դեռ չեմ ճարել, այս տեսակն եմ օգտագործում, որն այդքան էլ դե համով չի, իսկ ես համեմունքներով, որ արդեն անում եմ, ուզի-չուզի շատ համեղ է ստացվում, ահա, կափարիչը փակում եմ, և արդեն լավ եռում է, ավելացնում եմ մանր կտրտած կարտոֆիլ, նորից փակում եմ, և իրենք եռում են, այսպես արագ էլ է ստացվում, մի քիչ աղ եմ ավելացնում, որպիսի համեղ լինի, ամենավերջում չեմ ավելացնում, ընթացքում եմ ավելացնում, արդեն պատրաստ է, կանաչին եմ ավելացնում, ավելացնում եմ համեմ և սամիտ, իհարկե եթե թարմ ռեհան ունենայի շատ լավ կլիներ, բայց դե ցավոք այսօր ռեհան չունեմ, սամիտ և համեմ եմ ավելացնում, որից հետո արդեն վերջում ավելացնում եմ հարած ձու, այսպես շատ համեղ է լինում, մի լավ խառնում եմ, մի ամենաշատը 5 րոպե եռում, 5 րոպե, ամենաշատը չէ, հենց 5 րոպե լավ եռում է, 5-ից 6 րոպե, ահա տեսեք, և այսօրվա ճաշը արդեն պատրաստ է, տեսնում եք, ոչ շատ ջրիկ է, ոչ է շատ պինդ է,
Շատ լավ է ստացվել եւ ասեմ ձեզ, որ շատ համեղ է։ Դե գիտեք, ես համտեսում եմ միշտ։ Ահա, պատրաստ է ուտելու եւ այն պետք է ուտենք այս տեսակ հացով։ Ուրեմն հատուկ ֆրանսիական հացաբուլկեղենի խանութի այս հացի տեսակով ենք ուտելու, որ այս մի բագետը արժե 1 եվրո, գրամը 250, 250 գրամին ուրեմն 1 եվրո ենք վճարում։ Հետևորդներ, ճանխորդ կտամ դուք էլ պատրաստեք նման ձևով եւ համոզված եմ, որ ձեր տնիցիներին դուր կգա այս ճաշի համը։ Այդ կարելի է միշտ շեղվել ստանդարտ ուտելիքներից, փոխվել մի ուրիշ տեսակի ուտելիք, որպեսզի հաճելի լինի, անընդհատ նույն համը, նույն ճաշը, նույն բանը չլինի։ Մի խոսքով, սա էլ այսօրվա մեր առօրյան էր, դուք ինձ հետ մասնակից եղաք։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել։ Հատկապես բոլոր վլոգերները, ինչու՞ չէ նաև հետևորդները, ճանաչում են մեր բոլորի հետևորդներին, հատկապես ակտիվ հետևորդներին, որոնցից մեկը Տաթև Բարիկյանն է, որն ապրում է Ռուսաստանում, եւ Տաթև Բարիկյանը շատ-շատերի ամենամտերիմ հետևորդն է, նրա ջեր մեկնաբանությունները բոլորին դուր են գալիս, ոչ միայն որ ջերմ են, այդ պատճառով են դուր գալիս, այլ որ նա միշտ ուղիղ է գրում, ճիշտ է գրում, ճիշտ է արձագանքում մեր բոլորի վլոգներին, ինչպես նաև խոհանոցային տեսահոլովակներին։ Ուրեմն այսօր ես ուզում եմ բարևել Տաթև Բարիկյանի մայրիկին, որը հիմա գտնվում է Տաթևի մոտ երկար տարիների բաժանումից հետո, մի հրաշք հանդիպում է տեղի ունեցել մոր եւ աղջկա։ Պատկերացնում եք, սիրելի հետևորդներ, ինչքան քաղցր հանդիպում է այս պահին տիկին Սիրանուշը, գտնվում է իր աղջկա Տաթևի տանը, հեռու հեռավոր Ռուսաստանում, եւ ես բարևում եմ ջերմորեն Սիրանուշին, տիկին Սիրանուշ, դուք շատ լավ կին եք, ճիշտ է, ես ձեզ չեմ ճանաչում, բայց ճանաչելով ձեր աղջկան, համոզված եմ, որ դուք շատ հրաշք կին եք եւ շատ լավ աղջիկ եք դաստիարակել։ Ձեր գեղեցկուհի աղջիկը մեր բոլորի սիրելին է, ապրեք դուք, որ ունեք նման հրաշք աղջիկ։ Դե բարևներս հեռավոր Ֆրանսիայից ուղում եմ դեպի ձեզ եւ իմ ջերմ պաչիկները ձեզ։ Լավ եղեք, առողջ եղեք տիկին Սիրանուշ, միշտ այդպես կարողացեք հասնել ձեր աղջկան, թող ձեր հանդիպումները հաճախակի լինեն, դուք կարոտից երբեք չտխրեք։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, այսօր, քանի որ տիկին Սիրանուշը գյումրեցի է, ես ընտրել եմ Գյումրի ամենահայտնի բանաստեղծուհիներից մեկին, Մետաքսեին, եւ կկարդամ ձեզ համար Մետաքսեից մի փոքրիկ բանաստեղծություն։ Ես 7000 տարիներին սիրահարված եմ եղել Մետաքսեին եւ նրա բանաստեղծություններին, եւ ասեմ ձեզ մի գաղտնիք, որ ես երբ որևէ գիրք կամ ինչ որ քարատող կլինի, ինչ կապ չունի, բանաստեղծություն, ինչ որ մի բան կարդացել եմ, ինչ որ ինձ դուր է եկել, ես միշտ արտագրել եմ իմ տետրերում, բլոկնոտներում։ Այսպես ես հիմա ունեմ իմ ձեռքի տակ իմ 1000 տարվա բլոկնոտը, որտեղ որ գրված են նաև Մետաքսեի բանաստեղծությունները։ Ուստի ես հիմա չգիտեմ, անգիր կարող եմ ասել թե ոչ, ամեն դեպքում ես հիմա կկարդամ Մետաքսեի բանաստեղծություններից, ուղղակի պատահաբար ընտրված, եւ կարծեմ նման էլ կլինի մեր տիկին Սիրանուշի թեմային։ Դե պատրաստվեք, կարդում եմ ձեզ համար։ Թե գաս հեռավոր քո կարոտներով, քեզ կցավատեմ իմ համբույրներով, ու համբույրներով քեզ կշուլալեմ կյանքիս թևերին։ Թե գաս հեռավոր քո կարոտներով, քեզ կհերդեհեմ իմ գգվանքներով, ու գգվանքներով կմիահոսեմ կյանքիս թևերին։ Ում եմ դուր կգա, այս գեղեցիկ բանաստեղծությունը նվիրում եմ թե տիկին Սիրանուշին, թե Տաթևին, թե մյուս բոլոր իմ պոեզիայի սիրահար հետևորդներին։ Այսօրն էլ ավարտվեց այ այսպես, այսպես պոետիկ, այսպես կարոտած, այսպես
խոհանոցային, գնումային, առևտրային խանութներով եւ ամենակարևորը իմ հարցերի պատասխանը ես ստացա այսօր։ Գնացի ուրեմն ես առողջության այդ կենտրոնը, գնացի նաեւ այդ դպրոցը եւ հիմա ես պատրաստվում եմ սեպտեմբերի 1-ին։ Ինչպես բոլորը, այնպես էլ ես պատրաստվում եմ սեպտեմբերից։ Ինչ եմ անելու, ուր եմ գնալու, ինչպես եմ անցկացնելու իմ ժամանակը եւ ընդհանրապես ինչ եմ անելու։ Եվ այս բոլորի պատասխանը կախված է այդ դպրոցի ուսուցումից։ Երբ որ ես դպրոցում կկարողանամ վերջապես հերթագրվել, որը պետք է տեղի ունենա սեպտեմբերի 1-ին, արդեն պարզ կլինի, այդտեղ կընտրվի դասաժամեր եւ ըստ որի ես կանցնեմ մյուս, ուրեմն, պարապմունքներին եւ մյուս խմբակներին։ Դե ինչ, որի մասին ես ձեզ հետագայում կտեղեկացնեմ, իսկ այսօր այսքանը, այս փոքրիկ եւ հաճելի վլոգը ձեզ համար, բոլորիդ համար։ Եթե կան մարդիկ, որ նայում են իմ տեսահոլովակ ու դեռ չեն բաժանորդագրվել, մի քապաղի բաժանորդագրվեք։ Դե ինչ, լավ մնացեք սիրելի հետևորդներ, առողջ մնացեք։ Եվ մնացեք ինձ հետ, այո, դուք ճիշտ եք, լավ։